Ինչպես անել, որ այս տարի Սևանից ոռոգման նպատակով հավելյալ ջուր դուրս չգա։ Ըստ հիդրոթերևութաբանության ու մոնիտորինգի կենտրոնի ամփոփագրի, հունիսի 30-ի դրությամբ Սևանում կուտակված ջրի մակարդակը 1974 մետր է եղել, անցած տարվան նույն ժամանակահատվածի համեմատ 6 սանտիմետրով պակաս։ Փոխարենն անցած տարվա համեմատ ջրամբարների լցվածության մակարդակն է գոհացնող, ասում է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոյանը։ Պատկերը բավական բարվոք է մեծ թվերի առումով, բայց եթե ավելի ջրամբար նայենք, ապա այդ ավել ջրի մոտ 90%-ը բաժին ենքնում Ախուրյանի ջրամբարին, այսինքն թե այդքան շատ ջուր կա նախորդ տարվա համեմատ, բայց այդ եղած ջրի 90%-ը մեկ ջրամբարում է կուտակված։ Ախուրյանի ջրերը հիմնականում ոռոգում են Արագածոտնի ու Արմավիրի հողատարածքները, Սևանի ջրերի գոտին Արարատի հողերն են։ Այս տարի Սևանին կօգնի Ազատի ջրամբարը, անցած տարվա համեմատ այն ևս զգալի լցված է։ Յուրախություն մեզ այս տարի մոտ 12 միլիոնով ավել ջուր կա Ազատի ջրամբարում, քան նախորդ տարի, բայց իհարկե դրանով մեր խնդիրները չեն վերանում։ Ջրի կառավարման հարցում ջրային կոմիտեում տարին մեկնարկել են որթեգրելով կոշտ քաղաքականություն։ 2018-ին ոռոգելի հողատարածքները կազմում էին 82,500, 2021-ին 87,000 հեկտար, ասում է ջրային կոմիտեի ղեկավար Վահագն Գևորքյանը։ Ոռոգելի տարածքներն ավելացել են նաև թաքնված հողերի բացահայտման շնորհիվ, որոնք տարիներով ոռոգվել են, սակայն ջրի դիմաց վճարում չի եղել։ Այդպիսի տարածքներն այս տարի ևս կավելանան։ Այս տարի նախատեսում ենք 90,000, այսինքն այստեղ կարելի է ասել, որ և արդյունավետ կառավարման արդյունք է եղել, և նոր հողատարածքը, ոռոգելի նոր հողատարածքերի ընդգրկում է եղել։ Մատակարարված ոռոգման ջրի դիմաց անցած տարվա 4.2 միլիարդ դրամը ջրային կոմիտեում աննախադեպ թիվ են համարում, խոստանում են այս տարի գումարն ավելի մեծ կլինի։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։